Էսի պետք է հանեմ ու փոխեմ սրա վրա։ Այսպես մի հատ բան է, բայց ուզում եի ցույց տալ այս սենյակը։ Սենց հետաքրքիր կինոսենյակը։ Շատ սիրում եմ, ոնց որ իմ դիսկ պրոկատների ժամանակ։ Okay, հավաքեցի, հեսա սենց կոնստրուկցիա, միլիոն փոքր կտորներից է, հիմա այս մեկը հանում եմ։ Okay, այս մեկը հանեցի։ Այսի, այս այն ժամանակավոր կախեցի, հեսա հելնեմ պրովոդները միացնեմ։ Ու всё, երևի ստուգենք։ Ու սենց երկու հատ ավել պետքա փոխեմ վերևի հարկում։ Okay։ Так, հեսա հավաքեցինք, պուլտով ամեն ինչ աշխատում է։ Գնանք վերև։ Էս էլ արդեն եղավ спальնյայի մեջ, ու նման ա նույն ձևի։ Привет։ Այս հենց գեղեցիկ լուստրա բամբուլիկներով։ Գիտեք, իսկական են բամբուլիկները, ըս պլաստմաս չի։ В общем, վերևն եմ, բախտս չբերեց, էս այն բուռի վենտիլատորներից է, որը պետք է լրիվ քանդես, որ հասնես այս գլխավոր երկու բոլտին, որ պահում է։ Որտեվ թազաները ասեն չեն գալիս։ Պրոստը դնում եք, արդեն ձգում եք։ Դες այդ բռնող բոլտը այդ ամենավերջինն է։ Ստեղ էլ այդ բռնող բոլտը ամենաառաջինն է։ Այդ պետք է լրիվ քանդես, հիմա даже հիմա քանդել եմ, չի տալիս նորմալ հանեմ։ В общем, խախտելով լրիվ տեխնոլոգիան, հանեցի, ծռելով, մռելով, որովհետև էսի զբիլ է դառնալու հեսա։ Այսա։ Հիմա այս իրա պլոշադկեն, այն ինչ որ ուզում ասել, տենում եք, կոնդիցիոներ աշխատում է, 72-ա ցույց տալիս, բայց իրականությունում սա շատ շոգ է, որտեվ այս պատալոկը, այս պատալոկը, որ էսի միանգամից կրիշն է, նենց տաք է, ոնց որ պլիտա լինի, սա շատ շոգ է։ Ա, էս էլ կախեցի, շատ հետաքրքիր լուստրա է, ինձ թվում է գիշերը լավ էֆեկտ կտա սենց ամպերի, ինձ թվում է հետաքրքիր է, բայց դե շատ շոգ է, ուզում ցույց տամ, լրիվ թաց եմ, ես երևի այս կոնդիցիոները աշխատում է, երևի մի 20-25 աստիճան տալիս, զգում եմ այդ, ոնց ասեմ, սառը օդը, բայց վերևը երևի մի 45 աստիճան է, այս գծից մի քիչ վերև, ընդդեմ արդեն տաք է։ Okay, այս էլ վերջի սենյակն է, ինչ որ closet-ի նման բան է, գարդերոբ սկսեցի հանել, արդեն տենում եք, հենը հանեցի, նույն զբիլն է։ Տես, և այս գլխավոր չաշկեն որ հանեմ, որը պահում է պատալոկին, պետք է լրիվ քանդեմ տակինները։ Okay, դրեցի, всё, աշխատում է, պտտվում է, այս էլ հինն է, այս էլ զբիլն է։ Այս հենց բանը դրեցի, то есть այս լամպոչկեն հանում ես ու մտցնում ես այդ հենց լամպոչկի տեղը ու տալիս է մի հատ լավ լույս, կարող սվետանոց լինի, պլյուս ещё վենտիլատորը։ Այս հենց լույս է, այս ադապտորով։ Սենց մտցնում ենք։ Ձեր հասարակ լամպոչկա ֆրցնում ենք, այսենց։ Սենց սետա մուզիկա է դառնում։